dolar, kam euro, kam dram, dolar, kam euro, kam dram. Restoranlarım, ambohtora, çok mekanlarım, restoranlarım, çok antikleri yapıyorum. Dolar, kam euro, kam dram. Ոնց ասել թե տավարը չեմ կարող չարձագանքել։ Նստել եմ մաշնա, ագրիշկի ծառումա ինքն է։ Ես եկել եմ նստել եմ մեքենայի ղեկին, եւ քշում եմ այդ մեքենան։ Մեկը ագրիշկի վրից ծառումա։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Լսի այ գեղցի հայվան, Նիկոլ Փաշինեսկու։ Լավ դու չես նստել, քեզ նստացրել են։ Հետո ինչի ես նստել։ Եվ քշում ես հետիոտների վրա, մարդկանց լղճելու գեղցի հայբան, ես քեզ կբերեմ օրինակ համապատասխան։ Ու այնը գողցած մաշնա, գողցած մեքենան, հիմա բացատրում եմ։ Այդ մեքենան Հայաստանի Հանրապետությունն է, հիմա տեսեք, եթե մեկը ձեզ առնասնի փողոցում, իջացնի ուժով կամ խաբեությամբ և այլն, խաբեությամբ ավելի ճիշտ, գողանա ձեր մեքենան, քշի, և հետո այդ մեքենան վաճառի, ձեզանից գողացած մեքենան վաճառի, ուրեմն ի՞նչ, այդ մեքենան էլ արդեն ձերը չի։ Ոչ, այս տականքին իջեցնում ենք մեքենայից, և մեքենան դա Հայաստանի Հանրապետությունը, վերադարձնում ենք ժողովրդին։ Եթե հարց ունեն ամերիկացիները, տականքները ամերիկան համար մեկ Միացյալ Նահանգները համար մեկ թշնամին է Հայաստանի Հանրապետությունը, որը մինչև հիմա չի հասկացել։ Գնացեք լուծեք նրա հետ, ով ձեզ վաճառել այդ գողցած մեքենան, Սերժիկի, Սերժիկ տականքի հետ։ Այդ մեքենան դա մերն է, հայաստանցիներին է։ Դու քշում ես գողցած մեքենան, որը վաճառել են, որը գողը վաճառել է ամերիկացին, և քեզ նստեցրել են ղեկին, բոզի տղա, քշում ես մարդկանց վրայով լղճելու, տրորելու։ Այդ մեքենան մերն է, այդ մեքենան Հայաստանի Հանրապետությունն է, և մերն է, տերը մենք ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայաստանցիները, այդ մեքենայի հանդեպ կրկնակի հանցագործություն է կատարվել, և այդ մեքենայի տիրոջ հանդեպ, մեքենան Հայաստանի Հանրապետությունն է, տերն էլ մենք ենք, հայաստանցիները, ես կբերեմ ճիշտ համեմատություն օրինակ։